Ավանդույթի համաձայն երրատոնին նվիրված միջոցառումների մեկնարկն այս տարի էլ տրվել է Շուշիում, եւ դա պատահական չէ։ 21 տարի առաջ հայ զինվորը ազատագրել է ոչ միայն ճշնամական, որ չի վերածված հինավուրց վերթակաղակը, այլև ամբողջական փլուզումից փրկել Աստծո եւս մեկ տուն։ Իսկ նախքան գրոհը Արցախի թեմի առաջնորդը մայիսի 7-ին օրհնեց զինվորականներին, ռազմագործողության բոլոր մասնակիցներն էլ խաչ էին կրում իրենց վրա։ Որպեսզի Սուրբ խաչի օգնությամբ մենք կարողանանք ազատագրենք մեր պատմական Շուշին եւ Շուշին պիտի միշտ լինի հայկական։ Գնդապետի ուսադիրներով Մխիթար Աֆշարյանը 1992-ի մայիսի 5-ին Շուշիին հեռվից էր նայում, տարածքն էին տեղազննում։ Այդ օրերին 4-րդ վաշտում էր տանկիստ, արդեն տեղյակ է ռազմագործողության մասին, տարիների հեռվից խոստովանում է, նաև խաչի զորությամբ հնարավոր եղավ ազատագրել անառիկ ամրոցը։ Իսկ 21 տարի անց Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու մոմ է վարում եւ աղոթում առաստված հանուն երկրի հզորության։ Որ մեր զինվորը լինի ուժեղ, բանակը ուժեղ, պետությունը ուժեղ եւ որ այս հողի վրա պիտի ապրի միայն ու միայն հայը, մնացած ով ուզում է թող գա, հյուր գան, գնան, բայց հայը պիտի իշխի, ով իշխում է Շուշին, նա կիշխի Ղարաբաղին։ Երեք մարդաշատ էր Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, կատարվել է բանակի օրհնության կարգ, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարգև arczepiskopos Մարտիրոսյանի ձեռամբ մատուցվել է Սուրբ Պատարագ, որին ներկա էր նաև Արցախի հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Բակո Սահակյանը։ Պատարագի ավարտին հնչել է հանրապետական մաղթանք։ Պաշտպանության բանակը օրհնվել է հատուկ այս առիթով Էջմիածնից Շուշի բերված Աշոտ Երկաթի խաչով, որը հրճակված է հայոց բանակի պահապան։ Երեսս Աստծո ոտի տակ, որ այսօրին մենք արժանացանք, որ այսօր մեր զինվորականությունը, մեր հզոր բանակը աղոթում է մեզ հետ ոչ թե բանակի համար, այլ մեր հանրապետության համար, մեր ժողովրդի համար։ Ընդ որում ասում այսօրն էլ չի պատահական ընտրված։ Նայեք, ի սկզբանե ամսի 5-ին պիտի լիներ այդ գործողությունը, Շուշիի ազատագրման, բայց այս դիշեր ձյուն եկավ, Աստված ձյուն տվեց ծաղկած ծաղիկների վրա ու բերեց հասցրեց մեզ ամսի 7-ին, խաչի երևման օրին։ Ամեն ինչ, ինչ որ եղել է մեր պատերազմի ժամանակ, Արցախի պայքարի ժամանակ, ոչ մի բան պատահական չի եղել։ Աստծո հովանավորությունը մեզ վրա եղել, ամեն ինչ Աստծո նախախրամությամբ է եղել։ Սուրբ Պատարագի ներկա էին նաև զինվորներ, ովքեր թիկունքում ունենալով հայրերի ու պապերի հերոսական անցյալը, իրենց ամենօրյա քրտնաջան ծառայությամբ բազմապատկում են Պաշտպանության բանակի հաջողությունները, նպաստում մարտունակության շարունակական բարձրացմանը։ Այն ժամանակ, երբ մենք կռվում էինք սովորելով մարտավարություն պատերազմի դաշտում, այսօր մեր զինվորը ունի այդ ամենը, արդեն սովորել տիրապետում են եւ ռազմավարությանը եւ ռազմական տեխնիկային ուսումնասիրությանը վստահ եմ ասում առանց մի կաթիլ հոգիս ծռելու 10 անգամ մեզանից ավելին են հիմա այս երիտասարդ զինվորները ու մեր բանակը հիմա 10 անգամ ավելի հզոր է քան երբևէ Արսեն Արստամյան Հայկ Բաբայան Մհեր Մկրտչյան օր